Наши враги почувствовали вкус крови. Они опьянены своей победой. Они решили воспользоваться разногласиями внутри страны и истребить нас. Они хотят изгнать нас из наших земель. Они хотят опозорить нас. Они хотят, чтобы мы стеснялись признавать себя армянами. Но они совершили огромную ошибку, недооценив нас. Мы армяне за наши семьи, за нашу родину и за тех, кто уже погиб на этом пути, мы пойдем до конца. Мы не сдадимся врагу. Теперь все увидят разницу между спящим и проснувшимся армянином. Хочу обратиться к нашим погибшим. Мы не забудем вас, наши братья. Вы навсегда в наших сердцах. Даю вам слово. Ваши жизни, отданные на этом священном пути, не будут напрасны. Не беспокойтесь за своих родных. Теперь они родные всего армянского народа. И в том мире, где вы сейчас находитесь, я уверен, вас встретили наши предки и аплодировали вам. И вы будете наслаждаться своим положением вечно, мои братья. Армяне всего мира, очнитесь. Давайте объединимся и не будем забывать, что слепых ведут безумцы. Давайте откроем глаза, давайте прозреем и вместе пройдем этот путь и впишем свои имена в историю армянского народа. И если уж суждено умереть, умрем один раз достойно, как армяне, чем тысячу раз, как трусы. Вы нужны дома. Вернитесь домой. Так, Паригун Жоровчан, там спец хашветовություն, թե ինչ խոսվեր բանակցությունների ժամանակ, որովհետև կարևոր գհամարեմ որոշ դետալներ ֆիքսել ներկա եմ եղել բանակցություններին։ Ուրեմն, նախ սկսենք այնտեղից, որ Ռուսաստանի կողմից ներկայացող մարդը չներկայացավ։ Ես իրան ուղի հարց եմ տվել, ներկայացեք, ձեր ազգանունը նսեք։ Ինքը չի ներկայացել։ Ինչքան տեղյակ եմ, ԿՊՊ-ի պոստի աշխատողին էլ չի ներկայացել, ազգանունը չսեց։ Հիմա հասնենք բուն թեմային։ Ուրեմն, որբիսի ամեն հարցադրման մեկնաբանությունը չսեմ, այդ մարդուն ինչ ենք հարցրել, տամ բացադրեմ իր ասելիկը։ Ուրեմն, ընդհանուր առմամբ ռուս ներկայացուցիչը մեզի, այսինքն բոլորիս, սա որ ինքը զինվորական է կոպիտսած, ինքը չի կրնա բացե միջանցքը, դա անհնար է, քանի դեռ վերևներում հանդիպում չի եղել պրեզիդենտի մագարտակով, ինչը կհասկանանք, հարցը ընդհանրապես էս պայծ արդեն քաղաքական է, ինքը քսոր մինչև Փաշինյան, Ալիև եւ Պուտին հանդիպումը չեղնի, պատասխան իրանք չեն կրնա տան, այսինքն 50 անգամ չսեմ, այդ է 7 անգամ տարբեր ձևի այդ մարդուն հարցրել ենք, թե երբ կբացվի, ինչը կբացեք, ինչը կտեսնիք էս լուծումը, ինքը կոպիտսացել է, մենք որպես զինվորական, որպես հրաման կատարող մարդ պատրաստ ենք կատարել ցանկացած բան, բայց պետք է հրաման եղնի։ Այսինքն, փաստացի ռուսական կողմը հաստատեց, որ իրանք չեն կրնա ճամպեն բացեն, եւ հաստատեց, որ այդ հարցը կլուծվի վերևներում։ Ես չեմ ուզի ընդհանրապես քաղաքական մեկնաբանություն տամ, հետևությունները թողնամ գծեզի։ Ուրեմն, ես իրան հարց եմ տվել, որ ենթադրենք մի քանի ամիս չի բացվում, հայ ժողովուրդը համբերատար չէ դան, դուք ինչ կանխարգել ինչ քայլեր ունիք, որպեսի աղետ տեղի չունենա։ Չունին կանխարգել ինչ մեթոդներ, մի խոսքով անորոշ աբառնի վիճակ է ռուսների մոտ, իրանք չգիտեն երբ ինչ կեղնի, չգիտեմ ինչքանով կրծա նկարագրեմ 45 րոպեանոց խոսակցությունը, բայց կոնտեքստը էդ էր։ Որպեսի մտքերը ավելի ամփոփեղնի կրգնեմ նորից։ Ներգապայտերությամբ Լաչինի միջանցքը փակ է ռուսների կողմից, ոչ թե ռուսներն են փակել, ռուսները չեն բացում ճանապարհը, ասում են, որ չենք կարող, քանի դեռ վերևներից հրաման չի եկել, վсё, սիկ փաստն է։ Մեզից էլ են, որ մենք եթե այստանք ադրբեջանական ժողովրդի մեջ, այնտեղ հաստատ կռիվ կեղնի, շնորհակալություն հայտնեցին, որ ցիվիլ էինք, աբորիգեն բաներ չերեցինք, սիկ մի խոսքով հաշվետվություն ռուսական կողմից։ Հիմի
Երկրորդ մասը. Արցախի մեր ընկերները մեզի հաստատեցին, որ ինչ որ երել ենք, սխալ չենք երել, դա շատ կարևոր էր մեր համար։ Երկրորդը, իրանք ժամանակ են տվել ռուսական կողմին, ինչքան ես հասկացա, 41 ժամ, որից արդեն 10-ն քանի ժամն անցել է, ավելի լավ դուք կիմանաք նորություններին հետևեքը, որի ընթացքում իրանք պետք է արդեն ինչ որ քայլեր ձեռնարկեն, որոնցից ես տեղյակ չեմ։ Բայց հաջորդ քայլը, հաջորդ շախմատային քայլը պատկանելը Արցախի մեր ընկերներին, մեր ժողովրդին։ Հիմա ուղևորվում ենք մենք Գորիս Միրհավ հյուրանոց, փոքր ժողով ունենք հասկանալու համար հաջորդ քայլերը։ Ինքնանպատակ ոչ մի բան չենք ուզել ենենք, այլ կուզենք այս ճանապարհը բացվի վերջնական, ոչ թե ձևական։ Հլա որ սկանա, եթե ինչ-որ նորություն եղնի, կսեմ, սիկ ձեզի հաշվետվություն բանակցություններից, վերջ։ Հակոբ Վադալյանը գրում է. Պատկերացրեք, դուք ունեք մի տեսակի մեքենա, և հետո անցնում եք այլ, ավելի բարձր կլասի մեքենայի, բայց արգելակները, հսկողական այլ համակարգերը մնում են հին մեքենայինը, և այդտեղ առաջանում են տարբեր խնդիրներ։ Հիմա կարիք կա, որ մենք նաև մեր մյուս պետական ինստիտուտները համապատասխանեցնենք։ Մենք պետք է կարողանանք փոխել մեր քաղաքացիների կյանքի ոճը, ասում է Էկոնոմիկայի նախարարը բացատրելով, որ տնտեսական աճի ցուցանիշը փոխում է մեր երկրի կլասը, և մենք պետք է փոխենք ինստիտուտների ոճը։ Իհարկե, երկրների կլասի մասնակից չեմ, բայց կարծում եմ, որ մեր երկրի կլասը, կարգը, որոշում են ոչ թե լոկ տնտեսության վիճակագրական ցուցանիշները, այլ հենց ինստիտուտների որակը։ Այլ կերպ ասած, հարգարժան նախարարի բերած օրինակի լեզվով, մեքենայի կլասը որոշվում է հենց արգելակների, հսկողական և այլ համակարգերի որակով, ոչ թե արտաքին տեսքով և վրան գրվածով։ Եվ եթե այդ համակարգերը չունեն մեքենայի վրա գրվածի համարժեք կարգ, ուրեմն մեքենան չունի կարգ։ Ըստ այդմ, երկիրը բարձր կարգի դարձնելու համար պետք է արդիականացնել ինստիտուտները և կանոնները, որպեսզի հենց դրա շնորհիվ երկիրը համարվի բարձրակարգ, այլ ոչ թե քանի որ բարձրացել է կարգը։ Պետք է դրան համապատասխանեցնենք ինստիտուտները։ Իսկ ընդհանրապես, ժամանակն է թերևս դուրս գալ Մերսեդես Ժիգուլի համեմատությունների այդ օրինակներից և բարձրացնել նաև իրավիճակի նկարագրության ձևերի կլասը։ Գևոր Քենգիբարյանը գրում է. Ռուս քոչվորական ֆիասկոն, հասկանալով, որ իրենց բնորոշ Ավանակյան, պարզունակ ծրագիրը դատապարտված է կործանման, կապված բնական մորթիներով մուշտակներ հակած քոչվոր բնապահպանների բերձորի միջանցքը շրջափակելու թաթարական ներկայացման հետ, հստակ գիտակցելով, որ Հայաստանի օրինական իշխանությունները չեն գնալու ոչ մի զիջման, և իրենք ոչինչ չեն հասկանալու, նույնիսկ նվազագույնին, որն է ՄԱԿ-ի կողմից խաղապահի մանդատ ստանալը, հաշվի առնելով օրեցօր աճող հայերի դժգոհությունը, առաջնյակին առ իրենց հանդեպ, չցանկանալով վերջնականապես կորցնել իրենց անմնացոր սիրող Արցախայերի վստահությունը, Շարիկի կայսրությունը փորձում է գոնե ուղղորդել ազնիվ, պայքարող, հայրենապաշտ արցախցիների ընդվզումը և իր գործակալական ցանցով։ Ինչև է, նույնիսկ սա աշխատում է մեր օգտին։ Վերձորի միջանցքը բացվելու է, դա ոչ շահարկման, ոչ հարավտրի և ոչ էլ քննարկման թեմա է, իսկ Արցախայերին հիշեցնում եմ, ձեր ազատագրումը և մայր հայրենիքին միանալու գործընթացը պետք է սկսվի ռուսին փրկիչ համարող անձանցից ազատվելուց։ Հիշեք, ռուսը հարգում, սիրում և հաշվի է նստում նրանց հետ, ով իրեն ուղարկում է, ով իրենց վրա սրբում է ոտքերը, ով մշտապես թքում է իրենց երեսին, և որքան էլ փորձեք սիրաշահել, մեծարել, հարգալից վերաբերվել այս հոգեբանական ճորտերին, միևնույն է, իրենցից կստանաք հակառակ արդյունքը, դա աքսիոմա է, և մենք բոլորս պետք է հաշվի առնենք և ճիշտ հետևություններ անենք այդ ամենից։ Սիրելի Արցախահայր, համբերեք քիչ, դրանց խրխրոցը արդեն լսվում է, Բերձորի միջանցքը բացվելու է, հարգանքներով Գևոր Քենգիբարյան։